Սուրբ Հարության տոնից 40 օր հետո հինգշաբթի օրը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի համբարձման տոնն է, որը եզրափակում է Քրիստոսի երկրավոր առաքելության եւ ավետարանական պատմության շրջանը։ Համբարձում նշանակում է բարձրացում։ Համբարձման տոնը Հարուցյալ Հիսուս Քրիստոսի մարմնով երկինք բարձրանալու եւ Հոր աջ կողմում նստելու հիշատակն է։ Հարուցյալ Քրիստոս այդ 40 օրերի ընթացքում չդադարեց քարոզելուց։ Երևալով իր աշակերտներին, մորը եւ յուղաբեր կանանց, նա միշտ խոսում էր երկնքի արքայության մասին, հուսադրում, քաջալերում ու մխիթարում։ Շնորհք սեր Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի եղիցի ընդ ձեզ ընդ ամենեսեանս, ամէն։ Ես եմ այդ դուռը, ով այդ դռնով մտնի, նա կփրկուի։ Քրիստոս է դուռը դեպի արքայություն տանող։